Республика Узбекистан. В повестке дня есть ряд вопросов, особенно те, которые касаются соглашений. Օրակարգում մի շարք հարցեր կան, հատկապես համաձայնագրի վերաբերյալ։ Երբ ընդհանուր կետերին անդրադառնան, կարծում եմ իմաստ կունենա համաձայնագիրն ամբողջության մեջ քննարկել։ Ենք այժմ ԱՊՀ մակարդակով գործակցության ռացիոնալ մեխանիզմների փնտրտուքի մեջ ենք։ Ամենատարբեր գործընթացներ են տեղի ունենում, մասնակցում են եվրոպական կազմակերպությունների տարածաշրջանային տարբեր կառույցների նիստերին։ Յուրաքանչյուր երկիր իր տեղն է փնտրում տեխնիկական կարգավորման ոլորտում, իր հարևանների մեջ, տարածաշրջանում։ Ուստի եկեք այս համաձայնագիրը քննարկենք միասին, որպեսզի հետո քանիցս չվերադառնանք մեր կառույցի գոյության իմաստը քննարկելուն։ MGS-ը, այս կառույցը, այսինքն, ունի իրեն բյուրոն, որը ոնց որ քարտուղարության դերը կատարում եւ ղեկավարում աշխատանքները։ Հիմա քննարկվելու է այս բյուրոյի հեռանկար, այսինքն իրեն կառավարման մոդելը, որպես այդպիսին, քանի որ տարբեր հաստորեն ԵՏՄ-ն է ստեղծվել, կա ԱՊՀ-ն եւ հիմա պետք է փոխգործակցության մեխանիզմներ մշակվեն։ Նաեւ մի շարք հարցեր կան, օրինակ տեխնիկական կանոնակարգման ոլորտում, հա, ենք ունենք ԵՏՄ-ի կանոնակարգեր, բայց նաև ԱՊՀ այլ երկրներ կան, որոնք ԵՏՄ-ի անդամ չեն, եւ նրանք եւս ուզում են, որպեսզի այդ կանոնակարգերը չխոչընդոտի առևտուր ԱՊՀ-ի երկրների միջև, եւ նման հարցերը այս նիստերի ընթացքում է որոշվում։ Երկրների օրենսդրություններն է փոխվում, տարբեր երկրներում տարբեր բարեփոխումներ են անցկացվում, եւ միշտ անհրաժեշտ է, որպես այդ բարեփոխումները համընդհանուր շահին չվնասեն։ Եվ այդ հարցերը, ուզում ասեմ, մշտապես են առաջանում, եւ հենց դա է պատճառը, որ այս միջպետական խորհրդի նիստը տեղի է ունենում տարեկան երկու անգամ, ոչ թե մի անգամ, եւ որտեղ անընդհատ հարցեր են կուտակվում, որ պետք է քննարկվեն։